Ուկրաինայի նախագահի հետ հեռախոսազրույցի պատճառով ԱՄՆ-ի նախագահի նկատմամբ իմպիչմենթի գործընթաց սկսելու ներկայացուցիչների պալատի որոշումը ոգեշնչել է եկող ընտրություններում Թրամփի մրցակից Ջո Բայդենին։ Թրամփը կարող է անել ամեն ինչ, որպեսզի վերընտրվի, նույնիսկ կարող է ոտնահարել ժողովրդավարության ամենահիմնական ձևերը, ասում է Բայդենը։ Հիշեցնենք, որ իմպիչմենթի գործընթաց սկսվեց այն բանից հետո, երբ մի պաշտոնյա ում անունը դեռևս չի հրապարակվում, բողոք ներկայացրեց այն մասին, որ Թրամփը կասեցրել է Ուկրաինային հատկացվող ամերիկյան դրամական հատկացումները, պահանջելով ստանալ Բայդենին հեղինակազրկող տեղեկություններ։ Բայդենը հերքում է իր ու իր որդու դեմ Ուկրաինայում կոռուպցիայի մեջ ներքաշված լինելու մասին մեղադրանքները և հաստատակամորեն հայտարարում, թե ինքն է լինելու ընտրություններում Թրամփին պարտության մատնող թեկնածուն։ «Ես ընտրաշավին եմ մասնակցում Ամերիկայի ոգին վերականգնելու համար», հայտարարում է նա։ Թրամփի աջակիցներն ասում են, թե հարկավոր է ստուգել օտար պետությունների ղեկավարների հետ Բայդենի իրականացրած աշխատանքը, երբ նա երկրի փոխնախագահն էր։ Բայդենը պիտի ամաչեր ինքն իրենից այն խարդախությունների համար, որոնք նա իրականացրել է փոխնախագահի պաշտոնին եղած ժամանակ, ասում է Թրամփի ընտրաշավի ղեկավարներից Լո Գարգիաոլուն։ Իսկ Բայդենը, որպես նախագահի թեկնածու, հաղթելու համար իր հույսը դնում է առաջադեմ տեսակետներ հայտնելով ժողովրդի ավելի մեծ շրջանակների կողմից համակրանք ձեռք բերելու իր ունակության վրա։ «Թրամփը սխալ մարդու է ընտրել, ում դեմ կարող էր պայքարել», ասում է Բայդենը Նյու Հեմփշիր նահանգում, որտեղ նախնական ընտրություններին մնացել է 4 ամիս։ Ինչ վերաբերում է իմպիչմենթի գործընթացին, ապա Բայդենը դեռ երկար կարող է մնալ այս մարտադաշտի կիզակետում։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։